Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վարչապետին Նիկոլ Փաշինյանին, որը որ ստեղծել էր մեր գործերով հանձնաժողով, վեցը իրավաբանից բաղկացած, մենք մեռանք էս արդեն քանի տարի ասում ենք։ Համար երկու տարի ա դառնում։ Ուսումնասիրեցին էս գործերը մեր, եւ Վարդապետյանը, երբ որ այս ժամանակ այդ խմբի ղեկավարն էր, եւ առանց 10 ժամ, 20 ժամ մտածելու մի անգամ ստորակել, չէր դնում։ Այս գործերը համոզվեց, որ սպանություններ այս 5 քրեական գործը սպանություններ ա։ Վարչապետը իրան նշանակեց գլխավոր դատախազ։ Վարդապետյանը մեզ խոստացավ, ասեց. միանշանակ ոչ մի վարկած չի համապատասխանում պաշտոնական վարկածին, ոչ մի հոդված։ միանշանակ գործերը վերավորակում ա ստանալու եւ հոդվածները փոխվելու ա։ Ինքը նաեւ խոստացավ, ես հիմա գնալու եմ գլխավոր դատախազի պաշտոնին։ Խնդրում եմ ինձ 2 ամիս ժամանակ տվեք, ես այս բոլոր այս ձեր 5 քրեական գործը, որոնք անձամբ ես եմ տեսել, ինչ ա կատարվել, ինքը լացում էր, հուզվում էր, ասում էր, ես սենց բան չեմ տեսել, եթե ես մի գործ ուսումնասիրեի, չէի հավատա տենց բան, բայց որ ես 5 քրեական գործը ուսումնասիրել եմ, տեսնում եմ, նմանատիպ ձեռագրով բոլոր այս քրեական գործերը փակվել են, կոսկվել են, կեղծվել են, շեղվել են, ես այս գործերին վերավորակում եմ տալու։